Բարի երեկոս, Ելի հեռուստադիտողներ։ Եթերում է Խաչմերուկ հաղորդաշարը, ձեզ հետ եմ ես, Սվետլանա Բոսնյանս, եւ այսօր ես հյուրընկալել եմ հայտնի պոետ, սիրված արվեստագետ եւ պարզապես հրաշալի կին Սոնա Վանին ողջույն։ Բարևեցի Ելի Սվետլանա։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր իմ տաղավարում եք եւ նամանավանդ սիրո տոնի նախորեին, քանի որ ձեզ հետ առավել հետաքրքիր կլինի խոսել սիրո մասին։ Եվ կցանկանայի նշել մի այսպիսի հանգամանք եւ կարծում եմ, որ բոլորին էլ հայտնի է, որ սերը եւ բանաստեղծությունը պոեզիան անխախտելի կապերով, լարերով կապված են, իրար միաձուլված են։ Եվ մի այսպիսի հարց ունեմ ձեզ, դուք ինչպես եք կարծում, հնարավոր է արդյոք արարել, ստեղծել արվեստ առանց ունենալու սեր սրտում։ Նախ բարև, սիրելի հայրենակից ունկնդիր, հեռուստադիտող, ես նույնպես շնորհավորում եմ ձեր մոտեցող սիրո տոնը, ցանկանում եմ ձեզ բոլորիդ անսահման սեր և երջանկություն։ Իսկապես պոեզիան կամ արվեստի արարումը առանց սիրո երբևէ հնարավոր չէր կարող լինել, որովհետև արվեստի ինքնին աստվածատուր երևույթ է, և եթե ասում ենք աստված սեր է, առանց դրան կարծես արարումը անհնար կլիներ։ Ամեն ինչի հիմքում, արարման հիմքում գտնվում է այդ շարժառիթը, այդ զգացողությունը, այդ սիրահարվածությունը բնության վրա, մարդու կյանքի վրա, վերաբերմունքը ամեն ինչի նկատմամբ, որից եւ ծնվում է արվեստը։ Այո, եւ երբ հատկապես խոսքը պոեզիայի մասին է, պարտադիր չէ, որ սերը լինի ուղված կին, դեպի կամ դեպի տղամարդը։ Այո, իհարկե, դա համընդհանուր երևույթ է, հոգու վիճակ է ավելի, ցանկացած գործողություն իր հետևում երկու շարժառիթ կարող է ունենալ՝ սերը կամ ատելությունը։ Արարման պրոցեսը արվեստը սիրո արգասիք է։ Ահա։ Այդ դուք լինելով կին, բանաստեղծ, պոետ, մի աշխարհում, որտեղ կարծես թե կարծրատիպ կա, որ տղամարդիկ են գերակշռողը, տղամարդկանց տաղանդը առանձնահատուկ կերպով է ուշադրության արժանանում, ինչպես է ստացվել կոտրել այդ կարծրատիպը և ինչ է կարծում, ինչու է ստեղծվել ի սկզբանե հենց այդպիսի մտածելակերպ։ Մտածելակերպը կարծում եմ այն պատճառոնի, որ պատմության ընթացքում, մշակույթի պատմության ընթացքում մենք հիմնականում մեծ տղամարդ արվեստագետներ ենք ունեցել, ավելի քան կին արվեստագետներ, և երևակայությունը, որով հավասարապես ոչտված է եթե կինը և թե տղամարդը, բայց կա մեկ այլ արժանիք, որը շատ անհրաժեշտ է արվեստ արարելու համար, դա համարձակությունն է, որը տղամարդուն շատ ավելի է տրված բնությունից, որովհետև տղամարդը պարտավոր էր լքել քարանձավի սահմանները և որս հայթայթել ընտանիքը պահելու համար, հետևաբար նրա մոտ աստվածատուր համարձակությունը շատ ավելի է, իսկ արվեստը առանց համարձակության արվեստ արարել հնարավոր չէ։ Երևի այդ է պատճառը, որ արվեստագետների մեծամասնությունը հայտնի արվեստագետների տղամարդիկ է, և կա նաև այն զգացողությունը, որ կինը որպես աստվածամայր զավակ ծնող, որի ամենամեծագույն ստեղծագործությունը զավակածնությունն է, կարծես իր բավարարությունը ստանում է զավակածնությունից, իսկ տղամարդը, քանի որ չունի այդ հնարավորությունը, ինքը կարողանում է արվեստով փոխհատուցել այդ ինչ-որ մի իրենից մեծ բան արարելու այդ շատ մարդկային և շատ աստվածային գիրքը, տղամարդը կարողանում է բավարարել արվեստի մեծ ստեղծագործությամբ, մինչդեռ կինը, նույնիսկ սովորական կինը կյանքում ունենում է այդ արարման զգացողությունը զավակածնության պատճառով։ Եվ կինը ընդունակ է հուզվել անգամ ամենապարզ հասարակականից, որոնք սովորաբար տղամարդուն հասուն չեն, և կարծում եմ դա ինչ-որ միտեղ կարող է նաև օգնել կնոջը ավելի շատ ստեղծագործել։ Իհարկե, այսօր բոլորովին այլ իրավիճակ է, այսօր մենք հավասարապես ունենք, եթե ոչ հավասարապես, ապա մեծ թվով կին արվեստագետներ կան աշխարհում, գրողներ, նկարիչներ, շատ ավելի քան նախկինում, և դա կապված է իհարկե կնոջ ազատագրման հետ, շատ հաճախ, որ կինը կարողացել է իր կենցաղային հոգսերից դուրս գալ և մտածել իր հոգու պահանջների մասին, որը կյանքի ձեռք բերում է նաև ինչ-որտեղ կինը ավելի, այսպես ասած, բարվոք վիճակում է հայտնվել մեր օրերում այդ առումով։ Այդ դուք նշեցիք, որ տղամարդկանց օգնել է շատ անգամ համարձակությունը, որոշ թեմաներ միգուցե շոշափել են և ավելի հանգիստ են շոշափել, և ձեր ստեղծագործություններով դուք եկաք ցույց տալու, որ հնարավոր է նաև կնոջ կողմից նկատելի լինի փոքր-ինչ համարձակություն, սակայն այդ ամենը լինի գեղեցիկ, սգողված չափի մեջ, և դրանով իսկ ապացուցեցիք, որ կինը նույնպես գրական
ընտանեկան աշխարհում կարող է ունենալ իր խոսքը, փոքրինչ համարձակ, այո, եւ միգուցե դա էր պատճառը հենց որ շատ ռուսական գրականագետների կողմից եւ հատկապես այո, գրական աշխարհում քննադատների կողմից ձեզ կոչել են, որ դուք կարողանում եք ճիշտ ձևով ներկայացնել Էրոս երևույթը, այո, եւ շատ ավելի ոչ թե ճակատային է, ինչպես նշում են գրականադատները, այլ ավելի մի քիչ ավելի քողարկված, ավելի գեղեցիկ անկյունից մատուցված այդ ամեն ինչը։ Ինչպես ձեզ մեջ գտաք համարձակություն քննարկել թեմաներ, խոսել թեմաներ, ստեղծագործել թեմաներով, որոնք որ շատ անգամ ավելի կանանց համար դժվար էր, այո։ Իմ կարծիքով ցանկացած արվեստագետ, եթե կոչումով արվեստագետ է, ինքը անպայման կարողանում է իր մեջ հաղթահարել ինչ որ բան, այսինքն առանց համարձակության եւ առանց անկեղծության արվեստի արարումը անհնարին կլիներ։ Եվ ստեղծագործել եւ չլինել, լինելի միայն կես անկեղծ, դա խաբերության պես մի բան է, նախ ինքնախաբերության պես եւ երկրորդը ընթերցողին խաբելու պես։ Երբևէ եղել է մտավախություն գրաքննադատվելու եւ վատ ձևով քննադատվելու։ Անկեղծորեն ասած ոչ, որովհետեւ ես երբ սկսեցի գրել, ես երբևէ չեմ մտածել նախ տպվելու մասին։ Ես գրում եմ ինքս ինձ համար։ Երևի հենց դրա համար էլ ես կարողացա երբևէ չունենալով այդ մտավախությունը, ընթերցողի աչքի, քննադատի աչքի, ես ինքս, քանի որ իմ համար, իմ ինքնարտահայտության համար էի գրում, բնականորեն ինչպես օրագրի մեջ կգրես, չափազանց անկեղծ էի։ Եվ երբ տպագրվեց գիրքը եւ ընթերցողը տեսա, որ ճիշտ կերպով է կարողացել ընկալել այդ անկեղծությունը, ընդհանրապես հաղթահարվեց։ Երևի երբևէ չէր եղել այդ վախը, որովհետեւ ես կարծում եմ, որ եթե գրիչ ես վերցնում եւ տպագրում ես, արդեն դա համարձակություն է։ Եթե դու տպագրում ես, արդեն ընթերցողին ասում ես, որ ահա ես, մերկ, ինչպես որ կամ, սիրիր ինձ եւ կամ մերժիր, այսինքն դու այդ համարձակքային գնում ես անկախ քեզանից, եթե տպագրվում ես արդեն։ Հետևաբար արդեն դրանից հետո էլ անիմաստ է նույնիսկ այդ մասին մտահոգվելը։ Եվ բարեբախտաբար ստացվեց այնպես, երևի ներաշխարի զգացողությունների երանգի պատճառով, որ իրոք շատ ճիշտ ընկալվեց ընթերցողի կողմից, ես այդ առումով շատ երջանիկ եմ, որպես բանաստեղծ, որ կարողացա, որ ճիշտ ընդունվեցի, սիրվեցի ընթերցողի կողմից, դա մեծ ձեռքբերում է ընդհանրապես գրողի համար։ Այդ դուք նշեցիք, որ կնոջ ազատագրված կերպարն էլ նաև օգնել է, որ այժմ արվեստի շրջանակներում արվեստագետների մեջ կա նաև շատ հայտնի կանայք եւ շատ հաջողված կանայք։ Եթե խոսենք ազատագրված կնոջ կերպարի, ժամանակակից կնոջ մասին է խոսքը իհարկե, ի՞նչ բնութագրեր գիր կտակ նրան, ինչից ազատագրվեցինք, լավ է որ ազատագրվեցինք, թե ոչ։ Եթե ֆեմինիզմի, այսպես ասած, չակերտով տավոր, ինչպես որ կա, այսինքն ֆեմինիզմի իր հասկացողության մեջ, այդ գաղափարին ես ընդհանրապես շատ կողմնակից չեմ, այն առումով որ գինը, ես չեմ հավատում հավասարությանը, ես հավատում եմ հավասար պարտականություններին, բայց տարբեր առումներով, այսինքն ես հավատում եմ, որ եթե կա գոյություն, ապա գոյություն ունի այդ գոյության հոգին եւ մարմինը, եւ կինը այս երկվության հոգին է, եւ տղամարդը այս երկվության մարմինն է, եւ պետք չի որ երկու գլուխ լինի կամ երկու հոգի, այսինքն պարտականությունները պետք է ճիշտ բաշխվեն եւ չչարաշահվի, դրանից ավելին սпасել նույնիսկ, այսինքն հավասարություն ամեն առումով երբեք պետք չէ սпасել, որովհետեւ մենք չենք արարված Աստծո կողմից իրար նման լինելու կամ հավասար լինելու, մենք ստեղծված ենք տարբեր առաքելություններով, եւ կինը, կնոջը տրված է մեծագույն առաքելությունը, դա զավակացնությունն է, որը աստվածային առաքելություն է, եւ եթե կինը ցանկանում է դրա փոփոխությունը, ապա դա միայն կարող է, նա միայն կարող է տուժել դրանից։ Հատկապես հայ ընտանիքներում կինը թագուհու կարգավիճակ է միշտ ունեցել։ Մենք իրավունք չունենք այդ առումով բողոքելու։ Կինը միշտ մայրը, կինը մեր հայկական ընտանիքներում միշտ մեծավել է եւ երևի հայ ազգն է, որ ունեցել է կին թագուհի, կամ կինը մեծարվել է, աստվածացվել է, Անահիտը կնա
մենք ունեցել ենք նույնիսկ Կին Աստված, այսինքն այդ աստիճան աստվածացրել է մեր ժողովուրդը, կնոջ ֆենոմենը, այնպես որ հայ կնոջ համար ազատագրումը այս ֆեմինիզմին գուրորեն հետևել է, ինչ որտեղ երևի վնասակար ազդեցություն ունեցավ, որովհետև դա ինչ որտեղ կանացիությունից զրկում է կնոջը, իմ կարծիքով կնոջ ամենացանկալի վիճակը դա այն վիճակն է, երբ տղամարդը ձգտում է այդ կնոջը, այսինքն նա հաճելի է, ցանկալի է տղամարդու համար, եթե մենք զոհաբերում ենք այդ վիճակը, այլևս ոչինչ չի կարող հավասարազոր լինել, այսինքն մեր վաստակած ազատության գինը, եթե դա է կանացիության կորուստը, այնպիսի կնոջ կերպարը, որով չի հետաքրքրված տղամարդը, որի համար հաճելի չէ տղամարդը, որը հաճելի չէ տղամարդու համար, դա իմ կարծիքով ինչ որտեղ կարգավիճակի անկում է եւ ոչ թե ձեռք բերում։ Եվ ցավոք սրտի հիված սովորություն կա, եթե անգամ ֆեմինիզմից կարելի էր վերցնել որոշ լավ բաներ, մենք պարտադիր ձևով վերցրել ենք վատը, թողնելով լավը, դա ցավալի է։ Մեզ հատուկ է, ընդհանրապես հայերին հատուկ է, ամեն մի նոր երևույթից վերցնել ավելի վատը։ Այո, եւ ամեն ինչը չափից ավել դառնալ։ Այո, չափից եւ ուրճացնել դառնալ ավելի, անել ավելին, քան արվել է։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ իր, եթե կա մի կարևոր բան, դա չափի զգացողությունն է, եւ հարմոնիան պահպանելու համար ընտանիքում եւ հասարակության մեջ կինը պետք է ունենա իր արժանի տեղը, տղամարդը իր արժանի տեղը, եւ երբեք պահանջը պիտի չլինի հավասարություն, իհարկե հավասարություն այն դեպքերում, որ ես նույնպես կարծում եմ, որ կինը կարող է լինել հավասարապես երկրի նախագահ, կարող է լինել աշխատել շատ ոլորտներում, լինել հաջողակ, բայց պահանջել ֆիզիկական հավասարություն, այսինքն պահանջել այն, ինչ որ Աստծո չի տրված կնոջը, մտնել մրցույթի մեջ տղամարդու հետ եւ ոչ թե լինել նրա աջ ձեռքը կամ այդ ընդհանուր երևույթի, այո, այո, մա անձնավորություն վերջապես հարաբերություն առաջացա, հենց իր կանացիությունն ա, այո։ Սիրելի հեռուստատեսողներ, այս պահին առաջարկում եմ դիտենք կարճ գովաստ, որից հետո վերադառնանք եւ շարունակենք մեր զրույցը Սոնավանի հետ։ Դե ինչ, սիրելի հեռուստատեսողներ, վերադարձանք եթեր եւ շարունակում ենք մեր զրույցը Սոնավանի հետ։ Շատ հետաքրքիր էր այո իսկապես խոսել կին եւ տղամարդ մշտական խոսելու թեմայի մասին, որը կարծես թե անսպառ է, սակայն ցանկանայի փոքրին շեղվեինք արդեն ձեր ստեղծագործական կյանքի մասին խոսելով, բանաստեղծության արարման մասին փոքրինչ կարաչարկեի խոսենք, այ ինչով է ոգեշնչվում Սոնավանը այսօր, ինչով էր ոգեշնչվում երեք։ Իմ կարծիքով ոգեշնչման նյութը անսպառ է, ինչպես կյանքի թեմաները, եւ հավերժական թեմաները, եւ առօրյա թեմաները, որոնց հետ շփվում ենք եւ դառնում են մեր սևեռումի առարկաները, ինձ համար ամեն ինչ կարող է ոգեշնչման առարկա դառնալ։ Ես թեմայի առումով երբեք չեմ ունեցել այդ քաղցը, ինձ համար կարևորը բանաստեղծության մեջ կարևորը ոչ թե թեման է, այլ ասելու ձևը, այստեղ կարևորվում է թե ինչպես է բանաստեղծը կարողանում օգտագործել բառի նյութը, ինչպես է կարողանում հաղթահարել բառը, ինչպես է կարողանում լեզվի հետ ինչ-որ գործողություն կատարել, որը նոր է, ինչպես է կարողանում ստեղծել նոր ասոցիացիաներ տարբեր բոլորովին անկապակցված իրավիճակների, նյութերի եւ առարկաների միջև կարողանում է կապ գտնել, այդպիսով ինչ-որ տեղ մարդու մեջ վերադարձնելով ինքը ամբողջականության մասը լինելու միտքը, այսինքն մարդուն ինչ-որտեղ մենությունից փրկելու ֆունկցիա ունի այդ առումով բանաստեղծությունը, որովհետև հազվագյուտ ասոցիացիաների միջոցով բանաստեղծը կարողանում է ասելու, որ ամեն ինչ տիեզերքում միմյանց կապակցված է, նույնիսկ ամենաանկապակցված թվացող նյութերը միմյանց հետ բանաստեղծը երբեմն կարողանում է կապակցել այնպես, որ դրանք թվում են օրգանական,
Եվ դա է շնորհը։ Այդ բանաստեղծությունը կարող է փրկել մարդուն, մարդու ինքնափրկումի ինչ որ մի ձև է, արտահայտում է, հնարավոր արդյոք որ պոեզիան կարողանա ինչ որ մի բանով փոխել աշխարհը, ինչ որ միտեղ փրկել աշխարհը ձեր կարծիքով մեր այսօրյա աշխարհը։ Իհարկե, ես կարծում եմ հաճախ ասում են որ այսօր մեր պրոզայիկ դարում, երբ ամեն նյութի հետևից է վազում մարդը հիմնականում, արդյոք պոեզիան տեղ ունի թե չէ, ես միանշանակ կարծում եմ որ այսօր մեր այս խարխլված արժեքային համակարգի օրերում աշխարհով մեկ շատ ավելի կարևոր է դառել պոեզիայի դերը, որովհետև պոետիկ տողը քաոսը ներդաշնակելու հակում ունի, հանգը, չափավոր չափը բանաստեղծության մեջ գալիս են ինչ որտեղ ստեղծելու այդ եթերային իրավիճակը, որ կարծես ամեն բան չէ, որ քաոսային է դեռ, այսինքն տալիս են մարդուն այդ ժամանակավոր փրկվածության, ժամանակավոր քաոսից դուրս կանգնած լինելու, քաոս կառավարելու ընդունակ լինելու այդ խափուսիկ երբեմն զգացողությունը, որը սակայն խափուսիկ է պոետիկ առումով, բայց իրականում պոեզիան մարդու հոգու մեջ կարող է առաջացնել այնպիսի տեղաշարժեր, որ մենք ունենանք մարդու սրտի մինոր իրավիճակ, որը կարող է փրկել աշխարհը, այսինքն մարդու տեսակետը, տեսադաշտը, տեսնելու անկյունը, դիտակետն է փոխում պոեզիան, եւ երբեմն մարդը մի բանաստեղծություն կարդալուց հետո սկսում է աշխարհը դիտել մեկ այլ ձևով, եւ այդ տեսանկյունից նայելով կարելի ասել որ պետք է շատ պատասխանատու վերաբերվել գրիչը ձեռքն առնելուց առաջ, չէ՞, կարծում եմ, որովհետեւ եթե հնարավոր է, եթե կա այդ ուժը որ դեպի լավը փոխես, հնարավոր է նաեւ լինի հակառակ ալտերնատիվ, այո, եւ այսօր աշխարհում ցավոք սրտի ստեղծվում են նաեւ այդպիսի գրականություն, երբ հանդավոր գրողը իր գրիչը օգտագործում է մարդու մեջ արդեն գտնվող վախը, անհուսությունը ավելի հզորացնելու համար, մենք ունենք այդպիսի գրականություն ցավոք սրտի, եւ շատ լավ կլիներ որ պոեզիան ծառայեր հակառակին, մարդու հոգու փրկությանը, մարդու մեջ ներդաշնակություն, խաղաղություն, հարմոնիայի զգացողություն առաջացնելուն, քան հակառակին։ Ձեր հարցազրույցներից մեկում նշել էիք, որ ձեր հայրը ասել էր, որ բարին պետք է զգուշ վերաբերվեք, ահա, այ ինչպես եք ընկալել այդ արտահայտությունը այն ժամանակ եւ արդյոք փոխվել է ընկալումը այսօր։ Պատկերացրեք, որ չի փոխվել ընկալումը, ես միշտ բարի նկատմամբ ունեցել եմ մեծագույն խոնարհում, որը ինչպես ասացիք մանկությունից է գալիս, հայրս ինքը ֆիզիկոս էր, բայց նաեւ շատ լավ գրում էր եւ միշտ ասում էր, որ բարը զենք է, իսկ այն մարդը, որը զենք ունի, պատասխանատվության զգացումով պիտի կրի այդ զենքը, եւ եթե գրողի զենքը բարն է, ապա նա շատ մեծ պատասխանատվության պիտի օգտագործի, եթե բարի միջոցով հնարավոր է քանդել մեկի ներաշխարը եւ կամ օգնել որ վերականգնվի, ապա դա նշանակում է որ դու շատ զգուշորեն պիտի այն օգտագործես քո դիմացի մարդու հետ, եւ այսօր բարը արժե զրկվել է նույնպես ցավոք սրտի, որովհետեւ հայտնվել է քաղաքական գործիչների շուրթերի վրա, որտեղ նրանք ծամածրում են բարը հարմարեցնելով իրենց շահերին, մի տեսակ պոետից խլվել է բարը եւ դրվել է մի տարածքում, որտեղ այն դարձել է առուծախի առարկա, ինչ որտեղ արժե զրկվել է, եւ պոետի ֆունկցիան է նաեւ վերադարձնել բարի աստվածատուր այդ տեղը, որը պոետի շուրթերի վրա է, բարի իրական դրախտը, որովհետեւ բարը վերագտնում է իր էությունը պոետի շուրթերի վրա, եւ եթե արձակագիրը պահպանում է բարի միջոցով պահպանում է կյանքը, ապա պոետը պահպանում է բարի կյանքը, եւ այդ առումով պոետի ֆունկցիան շատ-շատ կարեւոր է, որովհետեւ բարի ճակատագրից է կախված իմ կարծիքով այսօր աշխարհի ճակատագիրը, եթե մարդը վերականգնի իր խոնարհումը հանդեպ բարը եւ բարը գտնի իր ճշգրիտ միանշանակ մեկնաբանությունը, մենք այս քաոսից շատ ավելի շուտ կարող ենք դուրս գալ եւ մարդը շատ ավելի ներդաշնակ պայմաններում կարող է հայտնվել, քան բարը ձևախեղելով ընկնել այս, ես կարծում եմ որ նույնիսկ պատերազմների պատճառը բարի սխալ օգտագործումն է, որ ամեն բան ճիշտ բարի օգտագործման ժամանակ հնարավոր է ամեն ինչ լուծել միայն խոսքի միջոցով, եւ եթե մենք այսօր ունենք այսպես պատերազմական իրավիճակներ, դրա հիմքում նույնպես ընկած է բարի շարաշահումը, բարի ինտոնացիայի նույնիսկ շարաշահումը, եւ այսօր ես հայրենիքում եւս այդ վտանգը զգում եմ անկեղծ ասած, որովհետեւ հնչեղությունը
ընդունելությունը հայոց լեզվի մի տեսակ խաթարվել է։ Երբեմն ես լսում եմ հայոց լեզու երիտասարդների շուրթերից եւ այդ հնչեղությունը, այդ բարի հնչեղությունը ինձ տանում է մեկ ուրիշ տեղ, չի տանում դեպի ոսկեղենիկ հայերենի խորքը։ Ես չեմ հիշում Կոմիտաս այդ լսելիս, ինչ որ մի անորոշ, մի խառնուրդային մի զգացողություն եմ ունենում։ Այո, ցավոք սրտի դուք իսկապես շատ իրավացիք։ Դրա վրա շատ մեծ ուշադրություն պիտի դարձնեն հայրենիքում իմ կարծիքով, որովհետև եթե մենք հեռանանք մեր լեզվից, մենք կհեռանանք մեր էությունից եւ մենք կկորցնենք այն, ինչ մենք ձեռքինք բերի արյամբ։ Այո, վերջի վերջո լեզուն այն արժեքն է, միակ արժեքն է, որը իսկապես գինչ ունի ժողովրդի հայապապանության հարցում։ Այո։ Ինչպես հայրենիքը, ինչպես մայրը, լեզուն բացարձակ արժեք է եւ մեզանից յուրաքանչյուրը պիտի փորձի այն պահպանել արյան գնով, որովհետեւ չկա հայրենիք առանց լեզվի։ Այո։ Դեն ցելի հերոստատոներ, առաջարկում եմ այս պահին վայելենք Սոնավանի հրաշալի ստեղծագործությունները, որից հետո կվերադառնանք թաղավար։ Ես հավերժական սարդն եմ ութոտանի։ Ես ձգվում եմ պատուհանի ու էկրանի միջև, անվերջորեն։ Իրական ու վիրտուալ մահերի միջև ընկած սնամետ ժամանակում։ Ամեն բան երևում է կենտրոնից իմ։ Մի բողբոջ բացվեց նորից մի քիչ, մի ծիտ երգեց ծանոթ մի երգ էկրանի վրա։ Մի կին տղա ծնեց կրկին, մի զինվոր պայթեց բողբոջից շուտ։ Նախ լույսն է, ապա ձայնը։ Բնության օրենքները պահպանվում են, խղճինը ոչ։ Լույսը, ձայնը, փոշին, կոշիկները։ Մայրը ճչում է ունկնում վար։ Հողը ստորգետնյա թանգարան է։ Սա զինվորն է մահից 4 դար հետո, իսկ սա 4 ժամ հետո ընդամենը։ Ամեն բան կրկնվում է նույնությամբ, ուրեմն սխալ է ինչ-որ մի բան։ Ես հավերժական սկվորն եմ, 4 սև գլխաշորերով։ Պապի սպանեց թուրքը, հորը սպանեց գերմանացին, որդու սպանեց ազերին, իսկ աղջիկս 3 է տղացնել, սպանեցին։ Պատմությունը կրկնում է իրեն նույնությամբ, ժամանակն է բարաբայի վերընտրության։ Ես քարաձայն երգչախումբն եմ, հավերժական ողբալացի, ես մեցո սոպրանոն եմ թավշյակույսի, ես լիրիկական տենորն եմ նորահարսի, ես զուսպ բարիտոնն եմ այրիացած կնոջ, ես խրպոտ բասն եմ կատարակտով տատիս, ես հավերժական ոչինչն եմ ութազ դրանի։ Տատս ծնկեց ու տղա ծնեց, մայրս ծնկեց ու տղա ծնեց, ես ծնկեցի ու տղա ծնեցի, աղջիկս ծնկեց ու տղա ծնեց, մեր տղաները չոչ են անում, կանգնում են ու ընկնում վար, օվկիանոսները կարիք ունեն խեղդվողների։ Ես հավերժական պարուհին եմ ժամանակի, կաբարայի պարող քարյակը նույն, նույն մկանե շղթան ութազ դրանի ու նույն մահվան պարը հրազենի փայլուն լույսերի տակ։ Տատս թեք ծալում է ձախցունքը ու նայում աջ, մայրս թեք ծալում է ձախցունքը ու նայում աջ, ես թեք ծալում եմ ձախցունքս ու նայում աջ, աղջիկս թեք ծալում է ձախցունքը ու նայում աջ, ատում եմ պլագիատ ծնկները այս, ես պատերազմի աստվածուհին եմ, մետաղափայլ, կամուֆլյաժ փեշով, արնակարմիր, կրծքի ստեղրում բեր, ժամանակը դիպչում է ստինքներիս ու ունկնում վար։ Ես միշտ կլինեմ, հարցն այդ չէ, սակայն ինձ տխրության 4 եղանակ է պետք,
Իսկ այստեղ ամառ է կլոր տարին. Ինչ սիրելի հեռուստատեսողներ, վայելեցինք Սոնավանի բանաստեղծությունների հիման վրա պատրաստված գեղեցիկ տեսահոլովակները, եւ ես ցանկանում եմ օգտագործել առիթը, շնորհավորել ձեզ, քանի որ վերջերս արժանացել եք Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից Մովսես Խորենացու անվան շքանշանին. Եվ որպես հաղորդման ես հրապարակում, քանի որ խոսում էինք սիրո մասին, կին և տղամարդ հարաբերությունների մասին, կցանկանայի սահմանեիք ինձ համար, կխնդրեի, որ ինչ է ձեզ համար կանացի երջանկությունը? Կանացի երջանկությունը դա կնոջ համար ամենաերջանիկ վիճակը սիրված կնոջ կարգավիճակն է, և այդ առումով ես ունեմ օր երջանկություն կոչվող բանասերություն, որը լիովին պատասխանում է ձեր հարցին, ինչ է նշանակում, բայց նախապես շնորհավորեմ բոլորի սիրո տոնը և ցանկանամ չափազանց մեծ սեր և անսահման երջանկություն մեր բոլոր կանանց և աղջիկներին։ Միանում եմ շնորհավորանքներին։ Օ երջանկություն, ես փորձել եմ քեզ հայելու առաջ գախնորեն հապճեպ, ինչպես տարիքով կույս հարսնակույրն է դրան է հենված փորձում հարսանյած քողը ուրիշի։ Երջանկություն իմ, ես ստանում եմ քեզ իմ դողդողացող ազրերի միջով զգոն, թվացյալ անտարբերությամբ, ինչպես փորձառու գողն է ցերեկով փախցնում տանում գանձը ուրիշին։ Օ բազմաճաճանչ, օ կապտականաչ, կեղծ զմրուխտի պես մեծ ու անթերի երջանկություն իմ, դու իմ մատով ես երազում գտած մատանու նման մեկ ուրիշ հարսին։ Բայց միևնույն է, դեռ չպատժված հանցագործի պես կրելու եմ քեզ օրերիս միջով վախով ու թաքուն, քանի որ այնպես սազում ես դու ինձ, օ երջանկություն։ Շնորհակալություն հիանալի ստեղծագործության համար և հատկապես հիանալի ձեր շուրթերից այն վայելելու համար պատճառով։ Սիրելի հեռուստատեսողներ, դե ինչ, այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հաջողություն։